Παρών Καπριάν, το Καβάρτετσικ, Χάργελη Γκόρτσεν Κέρνερ, Ωρα Καρκιούμ, Μουνέγκ Μέκχαρτς. Παρών Μνία Σιαντού, Καρό Εκνεργάσνεκ, Ζερ Τεχνατσουίν, Τασίρια και Ρωτάν Καμπχαντρέμ. Նախ հարցնագրենք, որ Հայաստան խմբակցությունը իրացրել է իր իրավունքը, որևէ ձևով, արդեն որերորդ անգամ, փորձում եք մանիպուլյացիաների կեղծուտ տեղեկությունների միջոցով, պարոն Քոչարյան, դուք անձամբ, և հանձնաժողովի մի շարք անդամների, դուք սուտը ինքներդ եք ասում, հենց անձամբ դուք, ուրեմն դուք ստում եք, և մի ընդհակ, մի ընդհակ, որ ես խոսում եմ, դուք պետք է դատվեք դեռ. Հիմա ես հրապարակային ասում եմ, դուք և Վահագն Ալեքսանյանը, որ հրապարակային հայտարարում եք, գուցե Հայաստան դաշինքն է հրավիրել Ադրբեջանին, դուք պատասխան պետք է տաք, հենց հիմա ձեզնից պատասխան եմ պահանջում, հենց հիմա ձեզնից պատասխան եմ պահանջում և հրապարակային հայտարարում եմ, դուք դատվելու եք և ոչ միայն այս հանցագործության համար. Դատվողները շուտով կդատվեն, պարոն Մինասյան, շատ շուտով կդատվեն. Շատ շուտով, պարոն Մինասյան, չկասկացեք, դատվողները կդատվեն։ Գնա փողոցում գործարը, այստեղ դուք ընդմենը մերակ շողանող եք։ Գնացեք, դուք շատ լավ կոմունիկացված եք, Ալիևի է, դուրս եք եք, մենք մեր օրակարգի հարցին ենք անդրադառնում։ Ստիմում եմ դատախազությանը, պաշտոնապես, պաշտոնական նիստում, հրապարակային հայտարարություն է արվում, անմիջապես հարուցել քրեական գործ և բացահայտել, ովքեր են դավաճանները, ովքեր են ադրբեջանական իշխանության հետ սինխրոն աշխատում, այո, սինխրոն, մեկին մեկ, ովքեր են սահմանային լարվածությանը զուգընթաց Երևանում լարվածություն ստանում։ Ալեքսանյան, պաստորեն, Հայաստան դաշինքի մեր գործընկերները, Տիգրան Աբրամյանը դրամել չէր եկել և շատ լավ գիտեր, ինչ շոու պետք այստեղ կազմակերպեն, որովհետև օրակարգ չեն, նույնիսկ օրակարգում ներառված թեկնածու չունեն, թեկնածուն չկա, թեկնածուն ֆեյսբուքյան խայտառակ գրառումներ անում, որի չխում Հայաստանի Հանրապետության անվտանգության շահերից, եկան իրենց ղժժոց արեցին, գնացին, հիմա փողոցում թող ղժղժան, տեսնեն քանի մեր քաղաքացիա իրենց ղժղժոցներին հետամուտ լինելու։